Բարձրացես եթերում մարդու իր ամբողջ այնպես իջվեց կա հաղորդաշարի հերթականությունն է եւ այսօր մեր հյուրն է իրավապաշտպան Զորայր Իվանսյան։ Բարձրացես առաջնա։ Երեւի մի անգամից դու իանցնենք մեզ ավելի հաճ գնի զրուցել, որտեղ թեման վրա կարծես թե շատ հոգի առազատ, ընդհանուր շատ հետաքրքիր բաներ մասին կարող ենք խոսել։ Բայց ես ուշադրություն եմ դարձել, որ վերջին տարիներին կարծես թե ավելի շատ է խոսվում այդ առանձնացվելը կանայք, առանձնացվելը կանայք որպես թիրախային խումբ։ Դա կապված է նրա հետ, որ վերջին տարիներին շատ են խախտվում նրանց իրավունքները, թե արդեն հասարակությունն էլ հասունացել է եւ այդ խնդիրը կարծես թե ավելի է թիրախավորվում, ավելի կարեւորվում այդ խնդիրը։ Իհարկե գիտակցությունն է բարձրացել եւ ակնհայտ է, որ հասարակության մեջ կան խմբեր, որոնք թիրախավորում են կանանց իրավունքները հատկապես եւ տեսնում են այդ խնդիրները հասարակական գիտակցության մեջ, փորձում են փոխել։ Միաժամանակ համաշխարհային զարգացումները եւս նպաստում են դրան, քանի որ մենք շատ լավ գիտենք, որ միավորված ազգերի կազմակերպությունը եւս շատ զգայուն է կանանց նկատմամբ, հատկապես տարիներ առաջ ընդունվեց կանանց հանդեպ խտրականության բոլոր ձևերի վերացման կոնվենցիան, որը վավերացրել է նաև Հայաստանը և պարբերաբար զեկույցներ է ներկայացնում կոմիտեին, ՍԻԴՕ կոմիտեին, նաև Ստամբուլյան կոնվենցիան, որը ևս կարծում եմ Հայաստանը հակված է վավերացնելու, և այդ համաշխարհային տենդենցների մեջ նաև Հայաստանը փորձում է մուտք գործել և փոփոխություն մտցնել մարդու իրավունքների և կանանց իրավունքների այս դեպքում շրջանում։ Ձեր փորձում քիչ ավելի շատ է, ես ուզում եմ հասկանալ, կան հետազոտություններ, արդյոք կանայք, հենց իրենք կանայք, գիտակցում են իրենց իրավունքների կարևորությունը, որովհետև եթե մարդ ինքը չի գիտակցում իր իրավունքների կարևորությունը, դերևս հաջողության հասնել հնարավոր չի լինում։ Դա կանանց հետ կոնկրետ կապված չի, ցանկացած մարդու մասին է խոսքը, բայց իսկապես նկատում եք իրավագիտակցության բարձրացում հենց կանանց մոտ։ Դե տարիներ շարունակ հասարակական կազմակերպությունները աշխատել են այդ ուղղությամբ, Հայաստանում կանանց իրավունքները պաշտպանող կազմակերպություններն են դրանք տարբեր, հետո երբ արդեն 2010 թվականից նաև հիմնվեց ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիան, համատեղվեցին այդ ջանքերը հիմնականում կնասպանության դեպքերի բարձրաձայնման, դատավարության պրոցեսների բարձրաձայնման և նաև հասարակական գիտակցության վրա այդ գործիքով ներազդելու համար, և կարծում եմ, որ դա ինչ-որ փոփոխություններ մտցրել է հատկապես երիտասարդների շրջանում, այն ստերեոտիպային մտածողությունը, որը կար, որ կինը բանն է, անպայման սպասարկում է, հա, բա, զանգակ բամբակ երևույթները, այսպես ասած ավանդական, ես կարծում եմ, որ այս նոր սերնդի մեջ ինչ-որ տեղ փոխվել են այդ իրավունքի հավասարությունը, նաև այն, որ այնուամենայնիվ Հայաստանը շատ մեծ դժվարությամբ և բազմաթիվ խոչընդոտներ հաղթահարելով, հատկապես ՀԿ սեկտորին թիրախավորելով, այնուամենայնիվ ընդունեց կանանց և տղամարդկանց հավասար իրավունքների և հնարավորությունների օրենքը, որը իհարկե չի գործում, ինչու չի գործում, որովհետև գիտակցությունը չի փոխվում, ի վերջո ինչ փաստաթուղթ էլ դնես սեղանի վրա, պիտի հասարակությունը պատրաստ լինի դա օգտագործել, իսկ տեղեկատվական գործառույթը այնուամենայնիվ մեր պետությունը իր ազեկման տեղեկատվական գործառույթը չի կատարում, օրենքը ընդունվեց, այնպես է անում, որ մոռացվի դրա մասին, հիմա երկրորդ կուրենք, որովհետև տղամարդիկ են մեծ մասամբ, դե նաև նրա համար է, որ տղամարդիկ փորձում են իրենց իշխանությունը պահել դրա միջոցով և լրացնել կանանց, որ այնուամենայնիվ դու ենթակա ես ինձ, և չխրախուսել օրենքից բխող այն պահանջը, որ կանայք և տղամարդիկ հավասար են։ Հիմա մենք երկրորդ փուլն ենք հիմա թևակոխել, դա ընտանեկան բռնության կանխարգելման օրենսդրությունն է։ Էլի կարծես թե մեծ դժվարություններով, մեծ խնդիրներով է անցնում, և հիմա երկրորդ տարբերակը, որը բուռն քննարկումներից և հիստերիաներից հետո փոխվեց, էլի կարգավորման առարկան, որը մարդու իրավունքի պաշտպանությունն է ընտանիքում, փոխվում է ընտանիքում համերաշխության մթնոլորդի վերականգնման ուղղությամբ, այսինքն ընտանիքի ինստիտուտը միևնույն է կարևորվում է և օժանդակ է դառնում այն մարդու իրավունքը, որը ոտնահարվում է ընտանիքի ներսում։
Շատ տարօրինակ մոտեցում էի վերջը։ Օրենքի մասին ինձ մոտ այնպեսի տպավորություններ, որ օրենքին հակառակ կարծիք հայտնողները ավելի, չգիտեմ, ավելի պարզ բացատրեցին իրենց տեսակետները, քան օրենքին կողմ քվեարկողները։ Ինձ մոտ այդպիսի տպավորություն էր։ Դե գիտեք, պարզ այդքան պարզ չէր, ինչքան պոպուլիստական է շատ անգամ։ Հիմնվեցին վախերի վրա, ընտանիքների այդ փլուզման վախերը, երեխաներին ընտանիքներից օտարելու։ Հիմնականում այդ տեղեկությունները օրենքի վերաբերյալ սուտ էին, որովհետև այս օրենքը չի կարգավորում ընտանիքից երեխային օտարելու գործառույթը, դա արդեն անում է ընտանեկան օրենսգիրքը, որը հստակորեն սահմանում է, որ այն ընտանիքում, որտեղ բռնություն կա, երեխային կարելի է վերցնել եւ տանել եւ ծնողական իրավունքներից զրկելու գործընթացը։ Ամենը հետաքրքիր ինձ համար գիտեք ինչն է, որ օրենքին դեմ խոսացողները հաստատ ունեն հարևաններ, բարեկամներ, որ իրենց տանը բռնություն են, բնության ենթարկում, կանանց երեխաներին, հա, տերորի մեջ են, բա, ու հաստատ իրանք չեն արձագանքել ոչ մի անգամ, ու համարել են, որ դա տան տղամարդն է, տենց է որոշել, տենց է անում, ու հետո իրանք չեն էլ ուզում, որ դա նաև օրենքով կարգավորվի։ Ինձ համար շատ դա իրենց պատկերացումներից բխող համոզմունք է, որ իսկապես ընտանիքում պետք է լինի բռնություն, եւ եթե ինչ որ մեկը այդ ընդունված ավանդական դերից, այսպես ասած, իրենք ձևակերպում են դա ավանդական։ Ես այսքան ծեծա ավանդույթի մեջ համատում։ Դե փաստորեն այո, որովհետեւ ավանդական ապրելակերպը իրենք թիրախավորում են որպես շատ լավ ապրելակերպ եւ դեմ են դուրս գալիս բռնության դեմ օրենքին։ Ինչ պիտի մտածես, որ իրանց համար ավանդական է ծեծը, կամ որոշակի բռնությունը, տնտեսական բռնությունը, որ կինը չպիտի աշխատի, կինը չպիտի ինքնուրույն տնորինի ժամանակը, պիտի վերահսկի անպայման ամուսինը, պիտի զրկի իրեն ազատ տեղաշարժ իրավունքից, առանց ինձ էստեղ չգնաս, այնտեղ չգնաս, իրենց համար դա սովորական ապրելակերպ է, եւ երբ ուզում ես ազատագրել այդ մարդուն օրենքի ուժով, արդեն որպես ազատ քաղաքացի, վերջո քաղաքացիությունը դա հավասար իրավունք է եւ ազատություն է տալիս, եւ պետության կողմից պաշտպանություն իր քաղաքացին, իրենք չեն ուզում, ասում են իմ ընտանիքն է, ես ինչ կուզեմ կանեմ։ Իդեպ երևի թե թեման մի քիչ ճեղվեցին, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ շատ կանայք են պատրաստ չեն այդ ազատության։ Գիտեք, շատերի համար այդ օրենքը, ես փորձում եի հասկանալ, փորձում եի զրուցել, հասկանալ ինչն է խնդիրը, հա, ինչն է անհանգստությունը իրանց։ Իրանց մոտ էլ տենց պատրաստ չեն այդ ազատության, ու ես նույնիսկ ասում եմ, եթե մարդը պատրաստ չի ազատությունը ընդունելու, կարող պատեմ մի քիչ շուտ ենք այդ օրենքը, արդե ուշացրել ենք, կարող ուշացրել ենք, շատ ենք ուշացրել, դրա համար չեն կարող սերունդներ են դաստիրակվել կարծրատիպերով բռնության մեջ, հա, բռնության մշակույթը հասարակության մեջ ներարկող կարծրատիպերով սերունդներ են մեծացել, բայց եթե մենք շարունակենք այսպես, մենք ուղղակի որևէ պահի չենք կարողանա այդ ստոպը տալ եւ վերափոխվել, վերակազմակերպվել որպես հասարակություն։ Դրա համար մենք անընդհատ ասում ենք կանխարգելման քաղաքականություն է պետք սկսել, որը սկսում է ակրթական համակարգից, առողջապահության համակարգից, որ կրթության դասագրքերում որևէ տեղ չկարդաս այդ տարբերությունները, որ անպայման աղջիկ երեխաները գնում են մամային խոհանոցում օգնելուց, տղաներն են նստում են դիվանին, թերթին կարդում, որ այդ տարբերությունը չտես ես էլի, սկսած այդտեղից վերջացրած առողջապահության համակարգ, երբ կինը ինչ-որ կապտուկով գնում է բժշկի կամ վնասվածքով, իրեն ասում են՝ լավ, հավես ունես, ասա աստիճանից եմ գլորվել, վերջացի գնա, էլի, ասենք այդ զգայունությունը, որ այնուամենայնիվ մարդու հանդեպ տեղի է ունեցել հանցագործություն, ու այդ հանցագործության արչև աչք փակելը, պարտակելը, փաստորեն պարտակելը, ծածկելը, քողարկելը, եւ դա ասել ոչինչ ավանդույթ է, դա եւս հանցագործությունն է, կամ մինիմում հանցագից լինել է։ Հիմա այդ ամբողջ համակարգերը պիտի վերակազմակերպվեն, որպեսզի մենք ինչ որ պահից ունենանք հավասար իրավունքներով քաղաքացիներ, որոնք ուղղակի կիմանան պաշտպանել իրենց իրավունքները եւ բռնության չեն ենթարկվի որևէ տեղ, եթե ինչպես մենք ազատագրվեցինք, ասենք, եւ շատ զգայուն դարձանք կրթական համակարգում բռնությունների հանդեպ պայքարի։ Շատ զգայուն չէ դարձանք մենք, հիմա որևէ տեղ դպրոցում, որ հարված է լինում ուսուցչի կողմից, որևէ տեղ լինում է այդպիսի կրթական համակարգում բռնություն, մենք շատ զգայուն հասարակությամբ կանգնում ենք, ասում ենք, ոնց, դասատուն խփել է, դասատուն իրավացել է, որպես փաստաբան կեղծ ցուցումների հիման վրա երեխան
Եվ նաև ծնողները կեղծում են կենտրոն և քրեական գործ էր հարուցվել ուսուցիչներից մեկի։ Ու շատ զգայուն են, չէ՞ լինում միանգամից։ Բայց մենք շատ լավ գիտենք, որ ավանդույթը եղել նաև տեղթոդիկի մեթոդով ուսումնական ծրագիրը, այսպես ասած, եւ բոլորը ասում են, բա որ չծեցես, ոնց սովորի երեխա։ Բայց հիմա ո՞նց են սովորում առանց ծեցելու։ Որ մի դպրոցում են հիմա քանոնով ու, չգիտեմ, ճիպոտով երեխային դասեր։ Հիմա դες հակառակ կողմը կասի, տեսնում եք առաջվա սովորած ինչքան լավն էր հիմա հիմնասովորածը։ 4 տարվա դպրոցներ էին, էլի ծխական տերթոդիկի դպրոցները ոնց համալսարան դերերի։ Սովետական միության տարիների դպրոցի մասն էր։ Դե բայց այն ընդեղել չէին ծեծում։ Նո բնություն կար։ Կար իհարկե շատ հոգեբանական, sense 4 իրավիճակ, բայց էլի չես համեմատի հիմիկվա կրթությունը։ Եթե մարդը իսկապես սովորում է կամ արևմտյան բուհեր է կարողանում ավարտել, մի քանի լեզու է սովորում, այսինքն կրթական համակարգը հիմա բացվել է, եւ մարդիկ եթե ուզում են սովորել, իրենք սովորում են շատ ավելի լավ։ Հաստատ։ Ну, մի քիչ վիճելի է, բայց լավ, վերադառնալու։ Լավ, ես համաձայն եմ, ընտանիքներն է թող այդպեսի լինելու, վիճելի լինի մի քիչ, ես համաձայն եմ, բայց մարդը եթե ուզում է ընտանիք կազմի, ավելի հասուն լինի եւ ավելի ազատ միավորում կազմի, երկու հավասար, իրավահավասար մարդկանց միավորում լինի, հա, ոչ թե ասենք, չգիտեմ, սեռական բռնություն ենք տալի, աղջիկ ունենք, մարդի ենք տալի, վեշա, չէ, հա, այո, ապրանքա, որը նաև դիպլոմ ունի, այդ դիպլոմն է դնում ենք օժիտի մեջ, հետո տալիս ենք, հետո ասում ենք, հա, հա, որ այս ապրանքը մի քիչ պետքա ավելի թանկով վաճառենք, ասենք, դե որպես կին ինձ համար շատ վիրավորական, շատ շատ։ Իհարկե, արժանապատվությունը նվաստացնող բավական լուրջ պահ է, եւ ես կարծում եմ, որ այդ կան եկել երջանիկ չեն լինի, երբ իրենց սիտարկես։ Միգուցե իրենք սովորել են այդ վիճակին, միգուցե այլ կյանք չեն պատկերացնում, բայց ի վերջո պետության ֆունկցիան է որն է, որպեսի հասարակությունը կազմակերպվի սահմանադրության տարին համաձայն։ Այսինքն մարդը, նրա արժանապատվությունը, նրա հիմնարար իրավունքներն ու դիմա մենք կծիծաղենք որպես իրավապաշտպաններ, վերջերս դատարանում, այո, վերջերս դատարանում հայտարարվեց այդ հոդվածը, բարձրաձայնով ընթերցվեց, եւ դա ծիծաղ առաջացրեց դատարանում, ցավոք մարդը իր արժանապատվությունը գերագույն արժեք է։ Արժեք են, հա, բայց դե հիմա իրավապաշտպանության ամեն դեպքում միշտ պետք է ձգտել։ Հա, ամբողջ առանցքն է հենց դա է, որ դու օրենքից վեր իրավունքը դիտարկես, եթե օրենքը հակասում է իրավունքին, այդ օրենքը պիտի փոխվի եւ աներկբայա։ Իհարկե։ Դա։ Մի հարց ունեմ, ինձ համար մի քիչ պարզ չի։ Կանանց իրավունքները, եթե դիտարկում եք, որ ոլորտներում են ավելի շատ խախտվում։ Կան ինչ-որ ոլորտներ, որտեղ որ առանձնահատուկ է խախտվում կանանց։ Օրինակ ես մտածեմ, որ աշխատանքային իրավունքը կարծես թե մի քիչ ավելի շատ է, ասենք մայրության, հա, ծննդավերության հետ կապված, հոգության հետ կապված, այդ դա է ինձ ծանոթ, կան էլի ոլորտներ, որտեղ ավելի շատ է։ Դե առաջին հերթին ընտանիքից է սկսվում դա, երբ արդեն խտրականությունն է տեղի ունենում, աղջիկ երեխայի, տղա երեխայի, անգամ մենք ականատես դարձանք վերջերս նրա, որ Հայաստանը բարձր դիրքեր ուներ սելեկտիվ աբորտների մասով, եւ դա եւս ցուցանիշ էր, որ տղա երեխաները ավելի ցանկալի են քան աղջիկները, ենթադրաբար այդպես էլ դաստիարակվում են խտրական ընտանիքում, գերադասելի է տղա երեխային ավելի հնարավորություններ տալ կամ, չգիտեմ, սեր ավելի տալ, ավելի հանգիստ վերաբերվել նրան կամ ընտանեկան գործերում ավելի քիչ ներգրավել քան աղջիկան, ընտանիքում առաջին հերթին է։ Հետո նույն կերպ էլ ամուսնացնում են, որ լրի, դու համբերատար եղիր, ամուսինը գերակայա, դու ստորադաս ես եւ այլն։ Եվ այդպես էլ արդեն սկսվում է մնացած ամբողջ համակարգում աղջկա խոչընդոտների հաղթահարումը։ Կրթական համակարգում իհարկե աղջիկները, գիտեք, որ բավական լուրջ հաջողություններ են ունենում ուսումնական պրոցեսում, որովհետև ավելի երևի համբերատար են այդ նույն դաստիարակության պատճառով, նստում են դաստիարակ։ Պաստորեն, գոնե մի դրական բան կա դրա։ Որովհետև դպրոցում էլ են իրենց արգահատում, հլենա տղայա չի սովորել ոչինչ, դու աղջիկ ես, ինչի՞ չես սովորել, ասենք, ի՞նչ տարբերություն, երեխայա ինքն է գնում է բակում պարան է խաղում, ասենք, ֆուտբոլ չի խաղում։ Կամ ֆուտբոլ է խաղում։ Հենց այդ ակտիվը։ Ինչի՞ դու ֆուտբոլ խաղում։ Հələ արի տեսնենք միացնողներ, հարցնենք ամեն ինչ կոմ այդ նորմալ է, թե նորմալ չի։ Հիմա դրանից հետո արդեն սկսվում է մյուս փուլը, աշխատանքային փուլը։
նախ մայրությունը պաշտպանված չի երկրում։ Մենք ակնհայտ տեսնում ենք, որ օրենքով պաշտպանված է, թվում է թե աշխատանքային օրենսգրքով պաշտպանված է, բայց դեֆակտո պաշտպանված չի, որովհետև գործատունները աշխատում են այն կանանց չվերցնել, որոնք պոտենցիալ մայրեր են, որ հետագայում չընկնեն այդ դիգրեդ եւ այլն այդ թղթաբանության եւ վճարումների մեջ, որ դատտեսապես է իրենց այդքան է ձեռնտու չի, եւ դրան բացի դրանից մենք ունենք նաեւ խնդիր երեխաների խնամքի։ Շատ լավ գիտենք, որ մայրը ազատորեն չի կարողանում ամենտեղ տանել իր, դե մինչև 3 տարեկան մսուրների ինստիտուտը չի գործում, պետք է վերցնի դայակներ կամ ինչ-որ նմանատիպ խնամող անձինք, տատիկ, պապիկ եւ այլն, որը մեծ դժվարություն է, անպայման հարազատ է ինչ-որտեղ երեսով կտա, որ իր երեխային պահում է, դա էլ լինի ամենամոտ հարազատը, թե ոչ, որովհետեւ դա պետությունը չի ապահովում, անաչառ ինստիտուտ չի ապահովում։ Երկրորդը հետո որ գնաց մանկապարտեզ, մանկապարտեզները այն իրավիճակում չեն, որ միջև ժամը 6-ը, որ աշխատանքային ամբողջ օրն է, կարողանան երեխային խնամել, պահել եւ ինչ որակի ադակատարվում, շատ հաճախ մենք լսում ենք շատ վատ արձագանքներ, եթե դա մասնավորը մանկապարտեզ չի, պետական մանկապարտեզասնունդը ինչպիսին է, ինչպիսի բաներ կան այնտեղ, խնամքի հնարավորություններ, այլ չասած ռոպեն մի անգամ է վիրուսային հիվանդություններ ա բերում, մայրը այդտեղ ոնց որ ասեց քաշվեց նստեստանը, հա, երեխային պահելու։ Պարզա հայրը երբեք չի օգտվի այդ հնարավորությունից, որ վերցնի երեխայի խնամքը, թե ես չգիտեմ, ես դեպքեր դուք գիտեք գոնե ձեր պրակտիկայում, որ երեխայի խնամքի արձակուրդ հայրը վերցրել է, մինչև 3 տարեկան երեխայի, որ լավ հիշեմ, կարող է հիշեմ, բայց շատ հատուկենտ դեպք է, հա, շատ հատուկենտ դեպք, հա, ես չեմ լսել, ճիշտն ասած շատ կուրախանայի, որ այդպիսի մարդու ծանոթ լինեի, որ վերցրել է։ Իսկ կարող է պատահեմ մենք ինչ-որ բանով օգնենք մարդկանց մեջ։ Ես վստահ եմ, որ հիմա տղամարդիկ են իրանց գիտակցության փոխվել, ու իրանք մեծ հաճույքով կմնային իրանց երեխաների հետ։ Ես շատ միշտ խրախուսում եմ, դա վերջերս էլ կառավարության տեղեկատվական բաժնի պետի հետ կապված վիճարկում եղավ, որ նա նստած էր տանը զույգ երեխաներին խնամելուց եւ պարզել էր, որ իր աշխատանքային պայմանագիրը լուծվել է, եւ այդ իհարկե չէի կարող ասենց հանգիստ նստել նայել այդ գործընթացին, եւ կառավարությունը այսպես որոշումների, չգիտեմ ինչերի վերլուծություններ էր ներկայացրել, բայց խնդիրը գիտեք որն է, որ պետքա ելնել նրանից, եթե այդ կինը երեխաների խնամքի պատճառով տանը չլիներ, նա տեղյակ լինելու էր, չէ՞, ժամանակին, որ իր պայմանագրի ժամկետել, անակնկալի չէր գալու, որ արդեն հայտարարված է մրցույթը, ինչ որ հաղթող կա, որ իր փոխարեն արդեն այդ հաղթողը աշխատում է, այսինքն խախտվել է մարդու գոնե իրազեկված լինելու իրավունքը։ Ես ուզում եմ հասկանալ, այս դեպքում մենք նոր խոսեցինք, որ գոնե օրենքի ուժով մայրությունը կարծես թե, հա, պաշտպանված է։ Աշխատանքային օրենսգրքով, հա, բայց փաստորեն չէ։ Բայց փաստորեն ինչ որ որոշումներ կարողանում են սողանցքներ թողնել, որ այդ շրջանցվի այդ իրավունքը։ Այսինքն փաստում ենք, որ անգամ օրենքի ուժով նա ինքը պաշտպանված չի։ Այո, կարելի է։ Եթե մայրը դիկրետում է գտնվում ու կարողանում են նրան աշխատանքից դատարկել պայմանագիրը, նշանակում է օրենքով էլ պաշտպանված չի։ Օրենքն էլ այնպեսին չէ, որ լիակատար պաշտպանություն ապահովի մայրության։ Բա այդ 2040 թվին 4.5 միլիոն ո՞ր դեց են հասնելու։ Չգիտեմ։ Ով ունենալու իրաց երեխա, որ մի բուծարանում ա դա տեղի ունենալու, ես չգիտեմ, առանց այդ էլ ինձ համար վիրավորական ա, չնայած ես 3 երեխաների մայր եմ, բայց միևնույն ա վիրավորական ա, որ մայրությունը դիտարկում են որպես վերարտադրողական ինչ-որ, հա, միակության մարդու իրավունք է, ինքը կուզի երեխա կունենա, կուզի չի ունենա, կներեք էլի, դուք հիմա իմ վրա պլան եք դնում, որ ես ձեր վերարտադրությունը ապահովեմ, ազգը բազմացնեմ, հետո էլ կներեք զինվորներ տան, որ տանեք, սպանեք, բաններ, այդ էլի մյուս խնդիրն ա։ Իհարկե, երբ ապրիլյան պատերազմը տեղի ունեցավ, սկսեցին այ տեսնում եք, խոսում եք սելեկտիվ աբորտների մասին, բայց տեսակ որ տղա երեխեքն են մեզ պետք, ասենց միանգամից, այսինքն բան մշակութային շոկ է, էլի ապրում, որ մարդը թնդանոթի միս է, էլի պետք են որ տանենք, սպանենք, ոչ ոք չի մտածում ոնց լուծել այդ կոնֆլիկտը, այսինքն 80 թվի զենքը ջհաննամ, բայց պետքա երեխեք լինեն, որ դուք տանեք ու սպանեք, էլի, ու 21-րդ դարում հույսը լինի մարդը, կենթանի միսը, որը կանգնում է, կներեք, արդեն մի կնոպկայով կարելի է աշխարհամասեր ոչնչացնել, դու մարդու
բանը մարմինը օգտագործում ես, հա, որպես շիտ ես էլի օգտագործում, նորմ չես հասկանում, այլ մարդկանց մտածելակերպում սենց մնացել է, այն չգիտեմ, որովհետև դա ավելի էժան է կարծես, իրանց համար, որը պատասխանություն չեն կրում։ Հիմա ես չեմ արի, ադրբեջանցին է արի, գնա դե բան արա, ասում եմ դե մալադես ես, հա, չէ, հա, որը այդ մտածողությունը ես չեմ հասկանում, հիմա էլ 4.5 միլիոն ես ուզում դարձնես, որ ինչ էլի ասեն, ինչի համար, որ զենք չառնեն երևի, նախկին վարչապետը ասում է ինչ անենք, որ արտագաղթ լինի, որ բան չլինի, սոցիալական բունտ չլինի, դու էլ ասում ես 4.5-ը, բայց ո՞նց ես պահում, է քո քաղաքականությունը ո՞րն է, այդ մարդկանց աղքատության շեմից են կողմ ենք անցել, ասեն պաշտոնական թեմա, տպավորությունը որ որոշել են ինչ-որ տեղից մարդկանց բերեն, խոսքը տեղի բնակության մասին չի, մոտ այս տպավորություն։ Հա, սպասարկով խավ, հա, հենց այդ է խնդիրը, որ Հայաստանը զարգացնում է որպես հանքահումքային երկիր, էլի, հենց մարդն էլ ահումք դիտարկվում, և ակնհայտորեն այս զինապարտության վերաբերյալ, տարկետման վերաբերյալ փոփոխություններ, գիտությունը չզարգացնենք, կրթությունը ինչ-որ ձևով յոլա տանենք, ասենք, հա, լավ, հիմա գնա ծառայի, օրինոր կրթվի, հլը մի հատ էլ ասենք մի տարվա համար էլ ես ավելալ գումար եմ քեզ տալիս, նորմալ չի, փիլիսոփայությունն է սխալ, էլի, ընդհանուր փիլիսոփայությունն է սխալ։ Ինչ ենք կարողանում անել բոլորս, կամ յուրաքանչյուրս, որպեսզի կանայք սկսեն գիտակցել, որ իրանց իրավունքները շատ կարևոր են, ու իրանք իրավունք ունեն, չգիտեմ, չեմ ասում, հիմա էլ հակառակը լինի, կանայք տղամարդկանց բռնության ենթարկվում։ Չէ, դա իշխանություն է, որին ես դեմ եմ իրականում։ Իհարկե, բայց գոնե իրանց նվազագույն իրավունքների մասին պատկերացում ունենա, որտեվ դա շատ կարևոր է, որովհետև այդտեղ իսկապես ընտանիքի նորմալ լինելը, հա, հասարակության նորմալները կախված են նաև, այո, յուրաքանչյուրի գիտակցունից։ Հիմա կանանց հետ կապված, ինչ ենք կարողանում անել, ինչ պիտի անենք բոլորս։ Ինչ ենք անում, հիմնականում շատ փոքր խումբ է գիտակցում, որ դա կարևոր բան է, և դրանից է կախված հիմնականում հասարակության գիտակցության փոփոխությունը, որովհետև մենք հազիվ ազատագրվել ենք ստրկությունից որպես այդպիսին, ստրկությունը, տրաֆիկինգը արդեն քրեական հոդվածներ են, չնայած կա աշխարհում շատ մեծ թվով, գիտեք, բայց կանայք դեֆակտո գտնվում են այդպիսի ստորադաս կարգավիճակում, որ իրենք պետք է ծառայեն, անպայմանորեն իրենց վրա դրված է այդ հասարակության սպասարկողի դերը, մենք եթե անգամ դիտարկենք մասնագիտական որակավորման տեսանկյունից, ինքը անպայման վերցնում է այդ ծառայող հասարակությանը սպասարկող դիրքերը, չգիտեմ, դասատուններ, բուժաշխատողների միջին խավ, ծառայություն այնքան դատմատություն, թեկուզ հասարակությանը, հիմա կնոջ հիմնական խնդիրը ազատագրվելն է, և ես կարծում եմ, որ այդ գիտակցությունը բավական լուրջ փոփոխություն կբերի հասարակության մեջ, և չընդունելու համար բռնությունը որպես մշակույթ, հենց իշխանությունը որպես մշակույթ, որտեղ մենք տեսնում ենք, որ իշխանության կամայականությունների դեմ ընդվզողներն էլ են շատ քչացել, շատ քիչ են նրանք, և այդ գիտակցությունը գնալով նվազում է, և կանանց ազատագրում են հիմնական քայլերից մեկն է, որ բռնությունը մերժի, իշխանության բռնությունը մերժի, և հավասարության պատկերացում մտցնի հասարակության մեջ, որը նաև իշխանություն և ժողովուրդ հավասարության պատկերացումն է, որ իշխանությունը միշտ չդիտարկվի, իրանք վերևից ասել են, մենք այստեղ ենթարկվում ենք, ախր նույն բանն է, նույն բռնության սիստեմն է, հա, տանն էլ են վերևից ասել, դու էլ լռել են, ենթարկվում ես, հետո զարմանում ես, որպես քաղաքացի, հա, ինչ կարող եմ անել, ինչ շրջան, իմ շրջապատող կանանց մեջ կարծես թե տենց անգիտա, ոչ գիտակից կարծես, որը որևէտեղ չի ենթարկված լինի խտրականությունը, աշխատանքային լինի, իհարկե չկա, ես իմ կյանքը վերլուծեմ, մինիմում 15 դեպք կգտնեմ հիվանդագին դրսևորումներով, որ նկարագրվում է հիմնականում, հա, այդ պերիոդիկ բարբերաբար այդ աստիճանի չէ, բայց հիմնականում, լավ, ես ոնց կամ, լավ, ընդհանրապես ես կթա մարդու, որը խնդիր ունի, ես ինչ կարող եմ անել բացատրելու համար, կան ինչ-որ, չգիտեմ, գիտակցությունը բարձրացնելու ձևեր, ինչ-որ միտոդիկաներ, հո բոլորին չենք ուղարկելու ձեզ մոտ, ասում, որովհետև ձեր հալը հալ չի լինի։ Չէ, գիտակցության մեթոդիկան կրթությունն է, միակ գործիքը մարդում փոխելու դա կրթությունն է,
ու աշխարհում մարդը փոխվելա, որովհետև սկսելա ստանալ կրթություն, թե չէ կմնար քարանձավում նստած։ Հիմնական քարոզը պետք է լինի կրթական կյանքի դնով կրթվելը, հա, կրթական համակարգում հնարավորինս զգայունությունը մտցնելը, չնայած միկվա կրթական համակարգը դուք գիտեք, որ առանձնապես չի փայլում իր մարդու իրավունքների հանդեպ զգայունությամբ, բայց պիտի ձգտենք այդ տեղ մտնել եւ ալտերնատիվ կրթության հնարավորություններ բացել աղջիկների համար, տղաների համար էլի վերջը, նրանք է պետք է հասկանան, որ այդպիսին չի կյանքը, եւ դու եւս կազատագրվես բռնարարի կո պատկերացումից, ինչի հասարակությունը այնքան կարծրատիպերա դնում նույն տղամարդու վրա, որ ինքը պետք է լինի այսպիսին, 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 չի համապատասխանում ու այդպիսին էլ շատ բացասական ձևերով ա, դու պետք է փող բերես, դու պետք է տուն պահես, դու պետք է կնի գտքի սենց արես, դու կարո սիրուհի ունենաս, եթե չունես ուրեմն քո հետ, դու պիտի սիրես, հա էլի, դու պիտի ունենաս, եթե չես ուրեմն ինչ որ մի բան ինչի քո մոտ բան էլի, տղեկով պետք է ստե գնանք, տղեկով ընդեղ պետք է գնանք, բայց կինդ ընկերուհիներով արափալ ասես, այս կարծրատիպերը մարդկանց ստիպում են կազմակերպվել հենց այդ առանցքի շուրջ, եւ մենք ամեն ինչ որպես հասարակություն պիտի անենք, որ հենց այդ կարծրատիպերից մարդիկ դուրս գան, որտեւ այդ կարծրատիպեր նույն հենց սղոսկում են հենց իրավական, դա իրավական process, մենք մշտադիտարկել ենք գնասպանության դեպքերի դատական process-ները, դուք մենակ լսեք, թե այն մարմնում, որը պիտի լինի անաչառ իբրև եւ պիտի լինի արդարադատություն իրականացնող, հələ բացի նրանից, որ չի իրականացնում դարձ, ինչ կարծրատիպեր են դուրս սղոսկում նույն դատավորների, նույն փաստաբանների, նույն դատախազների բերանից կանանց նկատմամբ, դուք ինչ ես, դու լավ մայր չես, ին պատկերացրած մայրը չես, դու իրավունք չունես, չի գիտեմ, ինչի ես մնացել այդ տանը, մի կտոր հացի համար էիր մնացել, ասենք ինքը չի պատկերացնում բռնության ենթարկված մարդու հոգեբանությունը, բացարձակ չի պատկերացնում, որ այդ մարդը կարող է այնքան իր ինքնությունը ոչնչացված լինի, որ ինքը չի մանա ելքը որտեղ է, ինքը երկրկնակի բանի է ենթարկում իրեն, տրավմայի ենթարկում, այդտեղ ասելով, որ դու մի կտոր հացի համար ես մնացել այդ տանը, կարող է իր վերկաներ դուրս գալ, ինքը չի պատկերացնում այդ հետապնդումը, այդ ամբողջ բեռը, որը այդ կինը այդքան տարի իր հետևից տանում է, այնպես որ այդ կարծրատիպերը խայտառակում են։ Ես դատական նիստերից մեկի ժամանակ, արդեն այդ դատավորը չկա, բայց անում եմ նա չեմ ասի, էլի ընտանը կամ բռնության դեպքեր, մեզ հետ դրսից մոնիտորներ կան, դիտորներ կային, ասեց, լավ աղջիկ ջան, դատավորն է հարցնում, այն ինչի համար ես եկել, դե ասում ամուսինս ինձ ծեցել, ասում հա ես էլ ինքնան եմ տպում, ասում այ ամեն անգամ դի վազելով կա դատարան, այս խեղճ դիտորները, որ ասում չգիտեմ ինչ, կլինիկական մահ տարան դատարան, ու երբ որ թարգմանեցին ինչ ասում, ասում սա իսկապես դատավոր, ասում շոու չի դատավորը, գիտեք այդ ու իսկապես այդ կարծրատիպը, հա այդ Հա, մեզ հետ էլ ա երկրորդ ստեփը, հա ինչ անենք, ես էլ եմ, ասում ես էլ եմ ինձ, ես էլ եմ ապտակում կնոջս, ինչ կա դրա մեջ, որ բայական ստեցի ճաշը լավը չի, քեզ համար մատուցող ա, ճաշը բանա պուպրա ինչ ա, դժվար ա, շատ բարդ ա իրականում, ու մենք գործ ունենք բավական լուրջ կարծրատիպերի հետ, որոնք ասում եմ կրթությունը միայն կրթական համակարգը, մանկապարտեզից սկսած խտրականությունը բացառող, աղջիկներին ինչ որտեղ քաջալերող ուժեղացնող, որտեղ պատմականորեն կինը բավական խտրական իրավիճակում է եղել, մենք պատմությունը որ նայենք, ամբողջովին տղամարդկակենտրոն այսպիսի պատմությունը է, ինքն Հայաստանինը թե չէ համաշխարհային, բայց ես էս ուղղակի ամենա վառ մտածողների, լուսավորականների մտքերից որ ասեմ, ասենք ռուսո բան, որ ասում էին մարքսիստական ճյուղի փիլիսոփաները, ասում են, որ ես բան եմ գրում, առաջինը տարիս եմ կարդամ կնոջս, որ կինս հասկացավ, թե հասկացավ մնացածը հասկանան, հա, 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 կամ կինը քաղաքացի չի, որովհետև նա երեխայի ունենում եւ նրա համար երեխան իր հիմնական բանն է, իսկ նա պետքա պատրաստ լինի զոհաբերել, ես ձեզ ասում եմ լուսավորականների մտքերը, կինը քաղաքացի չի, իսկական քաղաքացին տղամարդն է, ասենց զարգանում ես ինչա կատարվել կնոջ հետ, ասենց դարե դար
անգամ լուսավորականներ, որովհետև տղամարդիկ են կերտել այդ պատմությունը եւ նրանք կերտել են այնպեսին, ինչպեսին ցանկացել են։ Չէ՞ որ կանայք են դաստիրակել այդ տղամարդկանց։ Այո, որտեղ կանայք եղել են սպասարկողը հայր իշխանական համակարգի եւ դաստիրակել են այնպեսի արարածներ, որոնք ընդունելի լինեն հայր իշխանական համակարգի կողմից։ Էդ էլ պետք է հաշվի առնել, որ ամեն մայր ամենքին դաստիրակում այնպեսի երեխա, որ վաղ գոնե չսպանվի, էլի ասենք։ Ճիշտ։ Ասենք որ դու դուրս ես գալիս փողոց, ասում ես լավ, եթե իմանաս, որ քո աղջիկը սպանվելու է, ասես լավ, էլի մազերդ մի ներքի երկար հակի, որովհետև հեսա անկյունում կանգնած են ռեցիդիվիստները, պիտի խփեն քեզ, չէ՞։ Ինքն է տենց մարդ է դաստիրակում հասարակության համար, անգամ եթե իմանա, որ դա սխալ է, այդ մարդու իրավունքն է, ոնց կուզի կհակնվի, ինչ գույնի մազերը կուզի կներկի, բայց ինքը ասում է վտանգավորության աստիճան այնքան մեծ է, որ դու չես ընդունվի հասարակության կողմից, որ ես ստիպված տենց եմ քեզ դաստիրակում։ Կինը, որը անցել է բազմաթիվ բռնությունների միջոցով, երբ աղջիկը գալիս ասում է, որ ինքը բռնության է տեղը, ինքը սկսում է պատմել իր կյանքը ու ասում է, ես էլ եմ տենց կյանք անցել եւ չեմ մեռը, չէ՞, դու տես ինձ, ես քեզ ունեցել եմ, բան, ինչ որ լուսավոր կետերի վրա հիմնվի ու կարողացի սփոփվել ապրել։ Ինձ որ պատասխանատվություն այդքան կանանց վրա չարժի գցել իրականում, շատերից եմ լսել, գիտեք, չէ՞ որ կինն է դաստիարակում։ Ես ասեմ, ինչ որ ես ինքս եմ լսել։ Բայց կինը այդ համակարգի սպասարկողն է։ Հա, կանայք են հիմա դպրոցներում դասավանդում եւ սարսափելի կարծրատիպեր են տարածում։ Որտեւ իրենք համարում են, որ այս հասարակությունում ապահով այն մարդը, որ այդ կարծրատիպերով ապրելու։ Եթե ինքը դուրս եկավ այդ կարծրատիպերից, ինքը դառնալու է իզգոյ, ինքը լինելու է չընդունված, ինքը լինելու է չընկալված եւ իր կյանքը վտանգվելու է հասարակության մեջ։ Դրա համար ինքը այդպեսին է դաստիարակում։ Օբյեկտիվն է, մենք հույս ունենանք մոտակա, ասենք 10 տարվա կտրվածքով, որ կկարողանանք մի փոքր առաջ գնալ։ Օբյեկտիվ պայմանները չկան, ասեմ ինչու, որովհետև մենք հրախուսում ենք միլիտարիստական հասարակություն։ Իսկ դա նշանակում է, որ հայր իշխանությունը ամրապնդվելու է, եւ դա նշանակում է, որ մարդու կյանքը արժեք չի ունենալու։ Այն արժեքը, որը մենք պատկերացնում ենք, որով ցիտում ենք սահմանադրության 3-րդ հոդվածը, այդ արժեքը չի ունենալու։ Դրա համար ես որպես իրավապաշտպան եւ ակտիվիստ նաեւ միլիտարիզմին սարսափելի դեմ եմ։ Դա հնարավորություն է ստեղծելու հասարակության գիտակցության վրա իշխելու, բռնությունը դառնալու է հիմնական նորմ եւ ընդունելի եւ պահանջարկված։ Որտեւ ասելով լավ, ի՞նչ անենք, պատերազմ է։ Կարծես այդ դատավճիռ է, էլի, ցմահ դատավճիռ է, չի կարելի որևէ ձևով, որևէ խնդիր, որևէ իրավունքի մասին խոսել։ Չէ, պատերազմը պետք է կրակենք, սպանենք իրար, ուրիշ ոչ մի տարբերակ չկա, էլի, ասենք որ հրադադարը հիմնվել է, չէր կարելի այս 25 տարվա ընթացքում գոնե տեսլական մշակել, լավ չէր լինում, չէր լինում։ Ջանդամ, չի լինում, չի ստացվում։ Ասում ես, լավ, ես ամեն ինչ առաջարկել եմ, չի ստացվել։ Առաջարկել եմ այս տարբերակով երկխոսել, առաջարկել եմ։ Սենց նստած սպասում էինք, Մինսկի խումբը կբերի, ես առաջարկել, այն առաջարկել, թե այն առաջարկել։ Մենք եկ ասենք, չեմ ուճում, կանեն, կգնան։ Հետո ես առաջարկել։ Մենք մեր տեսլականը չենք կարողացել ձևավորել ի վերջո համակեցության կանոններով, ինչպես ենք ապրելու տարածաշրջանում։ Հետո այն ազգերն եկան, մենք եկանք։ Ինչքան այն ազգերի համար ենք մենք անցանկալի, կներեք։ Իրանց համար էլ ենք մենք անցանկալի, ինչ ես կարծում, մենակ ինքն է անցանկալի քեզ համար, եթե դու տենց ես պատկերացնում, բայց այդ մարդիկ ապրում են, չէ՞, տարածաշրջանում, ու դու պիտի փորձես գտնել այդ եզրը, ո՞նց ես համակեցության կանոնը տապահովելու, հավերժ պատերազմի պատրաստելով, ի՞նչ ես պատկերացնում։ Հիմա որ դու անդադ վախեցնես, որ մենք չանենք, իրանք են անելու, մենք չանենք, իրանք, հետո ի՞նչ կնա շարունակվելու այդ։ Նորմն ասեմ, ժողովուրդները թե մի կողմից, թե մյուս կողմից հաստատ պատերազմ չեն ուզում։ Վստահաբար, ինչի պիտի ուզեն, որովհետև պատերազմի վրա հարստանում է որոշակի խավ, պատերազմը իրանց գլխին հավելալ ծախսա, որովհետև պատերազմի տնտեսությունը սարսափելի բան է։ Եվ մսահացա մի կողմի եւ մյուս կողմի երեխաների համար։ Այո, երիտասարդների։ Երիտասարդների համար ով կուզի դա։ Հիմա հավելալ եւ երկու հասարակություններն էլ այսպես բռի մեջ պահելու շատ հրաշալի ծավալ։ Ամոթե համակարգերը տենց մշակել են, այդ ռեժիմները կրակոցներով պահում են իրենց իշխանությունը, ու դա դիտարկվում է որպես աներկբա, չքննարկվող, այսինքն խաղաղության մասին խոսելու բանն էլ է ուզուրպացվել իշխանության կողմից, ու ինքը չի քննարկում այդ բանը։ Քննարկումը միայն մի հոգու կողմից, մնացածը մի հոգու կողմից, Մինսկի խմբի շրջանակում մնացածը զայնազուրկ։ Իրա ժողովրդի հետ է ինքը չի քննարկում, էլի, ասենք ժողովուրդ ջան, հլը մի հատ տեսնեմ, ի՞նչ եք դուք ուզում։ Լավ, մի հատ պրոֆեսիոնալ սոցիոլոգիական հարցում անեմ, էլի, հետաքրքիր է։ Մի հատ հետաքրքիր է, ի՞նչ ես դու ուզում, էլի, ամեն դեպքում։
Կա մի հոգի կա, որ միշտ պրոֆեսիոնալ իր կարծիքն է հայտնում։ Հա, լավ, իմացա։ Շատ հայտնի, հա։ Իմացա, հա։ Մի հոգի կա։ Ցուցակալիս բաներ փոլեր, երբ որ պետք է ընդրուծներ։ Ու աներգբա անցնում է նույն մարդը։ Միանշանակ, այո, մեծ հնակություն է։ Որտեղից ուր հասանք, չէ՞ թվում էր։ Հա, հա, կանոնի իրավունք, բայց այդ ամեն ինչ փոխկապակցված է ի վերջո, եթե հասարակության մեջ մի շերտ կա։ Էնը մենք եկեք կոնկրետ նայենք այդ շերտը քանի տոկոսն է կազմում։ 70%-ը գրեթե, որտեղ տղամարդկանց կեսը արտակն աշխատանքի է, կեսը, չգիտեմ, զինվորական գործի օրերով տուն չի գալիս, 70%-ը, որը պահում է այս ամբողջ համակարգը, կանայք են։ Ոչ, 70%-ով չենք կարողանում հարցնել։ Հենց էդ է, էլի։ Այ, այո, այո, չենք կարողանում, որտեղ գիտակցությունը չկա։ Դեռևս գիտակցությունը ընդվզման չկա, էլի, որ ընդվզենք կկարողանանք, էլի, կամ միավորվենք։ Այդ կանանց սոլիդարության խնդիրն էլ իհարկե շատ մեծ է։ Դե կանայք հիմնական, դե իհարկե դրա մեջ նաև իշխանությունը միշտ գտնում է, չէ՞, ոնց բանալի մասնատի եւ տիրի։ Հիմա ինքը հակադրում է, որ ասենք դու լավ կին ես, դու տես ինչ լավն ես, նա զանգ քեզ նա զանգավոր հարտարություն ան, Սարա ջան, կոնսուլտացիոն դեպքում կարող ենք նաև հարցեր լուծել։ Բայց իհարկե, բայց 70%-ը բնակչության կանայք են, ըստ մեր դիտարկումներով, ոչ մեր դիտարկումներով 55%-ը։ Էլի թիվա։ Էլի թիվա։ Մեծամասնություն որակյալ։ Սենց օպտիմիստական նոտայով ավարտենք, հուսանք, որ կանայք այնուամենայնիվ կհասկանան, հա, իրանց եւ արժեքը, եւ դերը, եւ կարեւորությունը, ու վերջապես կկարողանան կոնսոլիդացվեն։ Վերջես երկրում հարցերը պիտի լուծվեն, թե չլուծվեն, հազար խնդիր ունենք։ Դե կանայք սոլիդարությունը հստակորեն կարող են լուծել, դա ես բանալին ասում եմ։ Լավ, գոնե մենք հայտարենք սոլիդարության մասին, բոլոր կանանց էլ քուչ անենք։ Այո, կարծես թե հարցը սկսում է լուծվել։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։